Նախքան յոթին անցնելը, կխնդրեմ լայքել և բաժանորդ ագրվել մեր ալիքին։ Այս պահի ամենակարևոր լուրերը։ Ադրբեջանի բանակի կազմում Արցախի դեմ կռվող սիրիացի վարձկանի Թուրքիայում գտնվող իր ընկերոջը ուղարկված ձայնային հերթական հաղորդագրությունն է գաղտնալսվել։ Հետո վերետ խելացին, որ խոսում է 2 տարի առաջ կատարած սխալի մասին, Արծրուն Հովանիսյան։ Ես էլ կասեմ, ուշացած էր։ Պետք էր 2 տարի առաջ Su-30 գնել։ Ով ասաց, որ 2 տարի առաջ, երբ ձերկ բերեցին Su-30-ը, հստակ գիտեիր, որ 2020-ին պատերազմ է սկսվելու։ Civilnet-ին տված հարցազրույցի ժամանակ ասել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը, անդրադառնալով լրագրողի հարցին, թե ըստ որոշ ռազմական փորձագետների վաղաժամ էր մտածել Su-30-ի ձերբերման մասին, ունենալով այս տնտեսական հնարավորությունները, ավելի լավ էր հոպ էֆեկտիվ համակարգեր ձեռք բերել։ Հետո վերետ խելացին, որ հիմա խոսում է 2 տարի առաջ կատարած սխալի մասին, այնպիսի ճշգրտությամբ, որ այն ժամանակ որոշում կայացնելիս գիտեր, որ 2020 թվականին պիտի պատերազմ լինի, նշել է նա։ Փաշինյանը ներկայացրել է հաղթանակի հասնելու քայլերը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրել է. Քայլ առաջին՝ ձևավորել կամավորական ջոկատ, նվազագույնը 30 հոգի։ Քայլ երկրորդ՝ ընտրել ժամանատար։ Քայլ երրորդ՝ դիմել ժամանատարի բնակության վայրի զինկոմիսարիատ։ Քայլ չորրորդ՝ զորամասերից մեկում անցնել ներդաշնակում պատրաստում։ Քայլ հինգերորդ՝ մեկնել հայրենիքի պաշտպանության առաջնագիծ։ Քայլ վեց՝ հաղթել։ Մենք որպես քաղաքական միավոր զինված խումբ ձևավորելու նպատակ ունենք, Մարուկյան։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը Facebook-յան իր էջում գրել է. Արդեն բազմաթիվ մեր թիմակիցներ գտնվում են առաջնագծում, բայց ինձ շարունակում են նույն հարցով դիմել, որ մենք կուսակցությունով խումբ ձևավորենք ու գնանք առաջնագիծ։ Առաջին օրվանից սկսած բոլորին, թե հրապարակային և թե ոչ հրապարակային, հորդորել եմ և հիմա էլ հորդորում եմ, որ ներկայանան համապատասխան զինկոմիսարիատներ ու զինվորագրվեն հայոց բանակին։ Սիրելի կուսակցականներ և համակիրներ, մենք որպես քաղաքական միավոր զինված խումբ ձևավորելու նպատակ ունենք։ Մենք ունենք կայացած պետություն և համապատասխան պետական մարմիներ ու ընթացակարգեր։ Խնդրում եմ այլևս մի դիմեք ինձ նման հարցերով։ Սա կուսակցական հարց չէ։ Պատերազմը կուսակցություններ, թիմեր չի ճանաչում։ Այսօր չկան կուսակցություններ, այսօր կա պատերազմ ու կա հայոց բանակ, որն այսօր վարում է ու հաղթում։ Հայաստանի Հանրապետությունում կձևավորվի օպերատիվ շտաբ Արցախից տեղափոխված ընտանիքների սոցիալական խնդիրներով զբաղվելու համար։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը գրում է. Երևանում ձևավորվել է օպերատիվ շտաբ, որը Հայաստանի Հանրապետության մարզերում կունենա աշխատանքային խմբեր։ Շտաբի նպատակն է ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով Արցախից ժամանակավորապես Հայաստանի Հանրապետություն տեղափոխված բոլոր ընտանիքների սոցիալական խնդիրներով զբաղվելն ու նրանց առաջնահերթ խնդիրները հոգալը։ Հորդորում եմ երիտասարդներին ձևավորել կամավորական խմբեր շտաբի աշխատանքներին աջակցելու համար։ ԵԵՄ-ն այսօր ավելի շուտ դիմակայում է Էրդողանին, քան ազդում նրա վրա Պուշկով։ Պաշտպանության խորհրդի տեղեկատվական քաղաքականության հանձնաժողովի նախագահ Ալեքսեյ Պուշկովը սոցցանցերում հայտարարել է, որ Եվրոմիությունն այժմ ոչ մի ազդեցություն չունի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի վարած քաղաքականության վրա։ ԵԵՄ-ն այսօր ավելի շուտ դիմակայում է Էրդողանին, քան ազդում նրա վրա։ Այո, Բրյուսելը ժամանակ չունի Թուրքիայի համար։ Կորոնավիրուս, միասնության թուլացում, միգրանտներ, որոնք կտրում են ֆրանսիացիների գլուխները և հարձակում գերմանացիների վրա։ Բացի այդ, ԵԵՄ-ը վաղուց արտենիական դեր չի խաղում մերձավոր արևելքում, և Էրդողանը դա մյուսներից լավ է տեսնում, գրել է նա։ Ավելի վաղ Պուշկովն ասել էր, որ իմաստ չունի ակնկալել, որ Էրդողանը կլինի հավատալիմ դաշնակից, քանի որ նա այդպիսին չէ Ռուսաստանի համար։ Եթե ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան դադարի լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմ, հնարավոր կլինի հասնել կրակի դադարեցման։ Նախագահ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլթենբերգի հետ ճեպազրույցում նշել է, որ եթե ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան դադարի լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմ, ապա հնարավոր կլինի հասնել կրակի դադարեցման ու խաղաղ բանակցություններին։ Սա հակամարտություն է ոչ միայն հայկական կողմի ու Ադրբեջանի միջև, այլ նաև երրորդ երկիր, որն աջակցում է Ադրբեջանին ռազմական և դիվանագիտական ճանապարհով։ Այդ երկիրը Թուրքիան է, որը նաև տարածաշրջան է բերում ահաբեկիչների։ Ցավոք, այդ երկիրը հանդիսանում է ՆԱՏՕ-ի անդամ։ Եթե ՆԱՏՕ-ի անդամը որպես Թուրքիա է դադարի հակամարտության կողմ լինել, այդ դեպքում կարծում եմ կհասնենք կրակի դադարեցմանն ու կկարողանանք նստել բանակցությունների և գտնել այս հակամարտության խաղաղ լուծումը, ասել է Սարգսյանը։ Հայաստանի նախագահն իր խոսքում անդրադարձել է ՆԱՏՕ-ի ու Հայաստանի հարաբերություններին, ընդգծելով, որ Հայաստանն ու տարիների ընթացքում իրեն դրսևորել է որպես ՆԱՏՕ-ի հուսալի գործընկեր։